Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մենք Modus Vivendi հաղորդաշարն ենք սկսում, առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակ Արա Պապյանն է, երկրորդ խոսափողի մոտ ես եմ Դավիթ Խումարյանը, բարև ձեզ, պարոն Պապյան։ Մենք ձայնագրվում եւ տեսագրվում ենք օգոստոսի 23-ին, ճիշտ այն օրը, երբ ընդունվեց Հայաստանի անկախության հռչակագիրը։ Նախ ես շնորհավորում եմ ձեզ, սիրելի ռադիոլսողներ, այդ օրվա կապակցությամբ, դա երկար սպասված օր էր, շատ կարևոր օր էր մեր համար, չնայած լավ չենք դիմավորում, լավ վիճակում չենք դիմավորում այդ օրը, բայց ամեն դեպքում շատ կարևոր օր էր մեր պատմության համար։ Եկեք փորձենք վերլուծենք, պարոն Պապյանը հրճակագրի տեքստով է այսօր տաղավարակ է, եկեք փորձենք ընթերցել և կետ-կետ գնանք, հա, եթե դեմ չենք կարևոր հատվածներով։ Այո, շատ կարևոր փաստաթուղթ է, հետևաբար նրա վերլուծությունը ևս կարևոր է, որտեվ այս փաստաթղթի հետ կապված թյուրըմբռնումներ բավականին կան։ Անկախության հռչակագիրը մեր սահմանադրության հետ երկմիասնության մեջ է գտնվում, որտեվ բոլոր երեք սահմանադրություններն էլ կամ խմբագրումները սահմանադրության 95, 2005, 2015 սկսում են հղում կատարելով անկախության հռչակագրի վրա։ Եվ ըստ միջազգային օրենքի և օրենսդրության, եթե դու հղում ես կատարում, այսինքն հիմք ընդունելով անկախության հռչակագրի մեջ եղած սկզբունքները, դա նշանակում է, դա մաս է։ Հետևաբար այն, ինչ մենք հիմա այստեղ կկարդանք, պիտի հասկանանք, որ սա գործող սահմանադրության մաս է։ Նախ ասեմ, որ ինքը ճիշտ է կոչվում է բոլորս նշենք անկախության հռչակագիր, բայց այս փաստաթուղթը հռչակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Սա 1990 թվականի օգոստոսի 23-ն էր, դեռևս ՍՍՄ գոյություն ուներ, ճիշտ 88-ից սկսած արդեն շատ ծանր վիճակի մեջ էր, 90-ին գրեթե կենտրոնական իշխանությունը ուշ չուներ, բայց այնուհանդերձ կար, եթե 91-ին երկիրը չտրողվեր և անկախությունները չճանաչվեին, այս գործընթացը կարար շատ երկար տևեր կամ անհաջող լիներ։ Ինչ է նշանակում գործընթաց հաջող կամ անհաջող։ Միջազգային իրավունքի մեջ պետության հռչակումը կարևոր իհարկե քայլ է, բայց ամենակարևորը չէ, ամենակարևորը այդ անկախության հռչակման ճանաչումն է։ Այսինքն արդյոք մյուս պետություններ, արդեն անկախ պետությունները ճանաչում են քեզ որպես այդպիսին։ Ինչպես նաև օրինակ, երբ որ կառավարությունը փոխվում, նորից կառավարությունը պիտի ճանաչեն, որ լինի օրինական։ Մասնավորապես մենք այս վերջորեն տեսնում ենք Աղվանստանի պարագային պետությունը ճանաչված է, նոր պետություն չի ստեղծվում, բայց իշխանությունը փոխվել, թալիբների իշխանությունն է, թալիբներին պիտի ճանաչեն, այսինքն շնորհավորանքը ճանաչում է։ Կարծեմ առայժմ 1-2 երկիր են ճանաչել, Սաուդյան Արաբիան և Պակիստան և այլն, բայց երևի կճանաչեն կամաց-կամաց։ Ընդհանրն այն է, որ այս գործընթաց, երբ որ սկսեց 90 թվականին, դեռևս ճանաչում չկար։ Հետո 91 թվականի սեպտեմբերին եղավ հանրաքվեն, ու մենք սեպտեմբեր 21-ը մեր անկախության տոնն ենք տոնում, բայց եթե զուտ իրավական տեսանկյունից նայենք, միայն դեկտեմբերին, երբ որ Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուս ղեկավարները հավաքվեցին և իրենց հռչակեցին անկախ պետությունները և նշվեց, որ ՍՍՄ-ը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ դադարում է գոյություն ունենալ, ինքնըստինքյան երկիրը լուծարվեց և ըստ էության այս ամբողջը մտավ ուժի մեջ։ Հիմա տեսնենք ինչ ուժի մեջ մնա, որտեղ սա շատ կարևոր է։ Անկախության հռչակագիրը բաղկացած է նախաբանից և 12 կետերից։ Եվ պիտի ասեմ, որ ցանկացած փաստաթուղթ, որ ունի նախաբան, իսկ որպես կամ գրեթե բոլորն են ունենում պայմանագրերը, համաձայնագրերը, նախաբանը ևս մասնակա ասում, հանգարճփոթություն չլինի, որ եթե ասենք, եթե սա նախաբանն է, ապա դա փաստաթղթի մաս չի ամբողջին։ Եվ մենք տեսնում ենք, նախ ասած հիմնավորումն է, թե ինչի հիմնան վրա հայկական ՍՍ-ի գերագույն խորհուրդը, այն ժամանակ հիշեցնեմ, որ մեր խորհրդարանը կոչվում էր գերագույն խորհուրդ կամ գերագույն սովետ, դա ՍՍՄ-ի սովետների կառուցվածքներ և դա, այսպես ասենք, հայկական ՍՍ վարչական միավորի վարձագույն պայմանական ասած օրենսդիրներ, որտեղ այդ օրենքը ի վերջո այնքանով էր օրենք, ինչքանով չէր հակասում ՍՍՄ օրենքին։ Ուրեմն, արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը այս ժողովրդի ճակատագրի առջև, համայն հայության իղձերի իրականացման և պատմական արդարության վերականգնման գործում,
Ստեղ շատ կարևոր է այս համայն հայության, որտեղ մենք փաստաթղթի մեջ կտեսնենք, որ բազմաթիվ անգամներ հղումներ է կատարվում, հասկանալի դարձնելով, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պետականությունն է, այլ նաև որոշակի պարտավորություններ ունի համայն հայության համար, եւ այստեղ ասում եմ, հենց իղձերի իրականացումը համայն հայության ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից, այս 90-ական թվականներին շատ, այսինքն տարածված էր այս մարդու իրավունքների հարցը, առաջին անգամ այդ ՍՍՄ-ի վերջի մեջ շատ էին խոսում, անգամ Գորբաչովն էր ասում սոցիալիզմ չլավեջսկիմ լիցոմ, սոցիալիզմ մարդու երեսով, դեմքով, մարդկային դեմքով սոցիալիզմ, հա, որտեվ իբրե պիտի կոսմետիկ փոփոխություններ անեն, չեղավ, ես հիշում եմ մինչև իսկ ժամանակին առաջարկներ կար, որ նոր այդ պետությունը, որ ապա պիտի ստեղծվեր, ոչ թե սահմանադրություն ընդունել, այլ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը վերցնել որպես սահմանադրություն և դրանով առաջնորդություն, ասեմ, այս կետը այդ ժամանակ այսքան շատ ճանաչված էր և ընդունված, հիմա կենսագործելով ազգերի ինքնորոշման իրավունքը, ինքնորոշումը շատ կարևոր էր այդ ժամանակ, հիշենք 90 թվականի փաստաթղթի մասին խոսում, 88 թվականին ստեղծվել էր Արցախյան շարժումը, այն զարգանում էր եւ երկու սկզբունք առաջ քաշվեցին մեր կողմից, Հայաստանի կողմից, դա հենց էս էր, ուստեղ սխալ է գրած ազգերի ազատ ինքնորոշում, որտեղ խոսքը գրում է ժողովրդների, self determination of people, ժողովրդների, ավելին ասեմ, people-ը շատերը ասում են, որ դա ոչ թե ժողովրդի մասին է խոսքը, այլ մարդկանց ինքնորոշման, որտեղ երկուսն էլ կա, բռնան էս հարցը դնենք, բայց հաստատ ազգեր չի, դե այն ժամանակ գիտեք ինչ էր, երկիրը նոր էր, մարդիկ դել էս իրավական տերմինաբանություն չէին առաջ քաշել, բայց այս սկզբունքը կարևոր էր, որովհետև ՍՍՀ-ն սահմանադրության երկու հոդվածների պայքարն էր գրում, որը հետագայում ցավոք սրտի այսպես շարունակվեց, եկավ մինչև մեր օրերը, մեկը դա այսպես ասած տարածքային ամբողջականություններ կամ հարաբերություններ, մյուսը ժողովրդների ինքնորոշման, այո, սահմանային փոփոխ, մյուսը ժողովրդների ինքնորոշման, եւ այստեղ այ հիմա շատ կարևոր հարց է սա, հիմնվելով 1988 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ՍՍ եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին Գերագույն խորհրդի եւ ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, հիմա սրա վերաբերյալ շատերը ասում են, դե այս փաստաթուղթը 80 թվականին է ընդունվել եւ այն ժամանակ սովետ էր եւ անկախ Հայաստանը չի, հետեւաբար այդ վերամիավորումը իրավական տեսակետից ժամկետ անց է, ես համաձայն չեմ, որովհետեւ սա, նորից եմ կրկնում, հղում է կատարվում սրա վրա գործող սահմանադրությամբ, ասենք սահմանադրությունը այս 80 թվականին կատարված, ասում է, հիմա ուժի մեջ է, ես հռում եմ կատարում, ինչպես շատ պայմանագրերի մեջ կա, որպիսի չնկարագրեն, ասենք, ամբողջական հսկայական բան, ասում է, այնինչ փաստաթղթի 4-րդ կետի համաձայն, ու վերջ, չեն գրում, նույնն էլ էստեղ հիմա սահմանադրությունը ասում է, որ ես հռում եմ կատարում 80 թվականի վերամիավորման, եւ ես կարծում եմ դրա հիման վրա է, որ մեր զորակոչիկները ծառայում էին Լեռնային Ղարաբաղի տարածքում, մենք հայկական դրամանիշը այնտեղ օգտագործում էինք եւ այլն, որտեղ այս վերամիավորումը գոնե դե յուրե կատարվել էր եւ դե ֆակտո կար մինչեւ ցավոք սրտի անցյալ տարվա 44 օրյա պատերազմը, եւ առայսօր, այսօր շատերը մոռանում են, որ մենք հիմա էլ Արցախին տալիս ենք անհատույց ֆինանսական օգնություն, այսինքն մեր հատկացված գումարը շատ ավելի մեծ է, քան Ռուսաստանի հատկացրածը կամ նույն Արցախի տեղական հարկերի գանձումը։ Պարոն Պապյան, դադար տանք, դադարից հետո կվերադառնանք աղավար, սիրելի ռադիո լսողներ, լրատվական ռադիոյի եթերում դուք հիմա լուրեր եք լսելու, լուրերի կարճատև թողարկումից հետո մենք կշարունակենք Մոդուս Վիվենդի հաղորդաշարը Արա Պապյանի հեղինակային։ Ողջունում եմ բոլոր նոր միացածներին, FM 106 եւ 5-ն եք դուք լսում, մեր եթերում Արա Պապյանի հեղինակային Մոդուս Վիվենդի հաղորդաշարն է, մենք քննարկում ենք Հայաստանի անկախության հռչակագիրը։ Մենք կանգ առանք այն կետի վրա, որ որոշումը համատեղ էր, այսինքն և Հայաստանի, խորհրդային Հայաստանի Հանրապետության և Արցախի իշխանությունների։ Ես կարծում էի միշտ, որ այդտեղ շատ պարզ է գրած, սևը սպիտակով։ Ինչպես ստացվեց, պարոն Պապյան, որ հետո նենգափոխվեց այդ հասկացությունը։
88-ին, երբ որ շարժումը սկսեց, այն միացում կարգախոսում էր, եւ այլ ձևով պատկերացում չկար։ Կա հին փորձված մեթոդ, դա մոտարապես այսպես է, եթե չես կարող որևէ շարժման դեմ առնել, ապա անհրաժեշտ է շեղել եւ տանել քու ցանկացած ցանկալի ուղությամբ, եւ կարծում եմ դա տեղի ունեցավ։ Մոսկվան լավ հասկանալով, որ չի կարող իսկապես համաժողովրդական շարժման դեմ առնել, ուրեմն պետք է ինչ-որ մի միջանկյալ տարբերակ մտածել, իբր թե դա ավելի շատ, ասենք Ղարաբաղի անկախության թեզը մեջտեղ եկավ։ Ես այդ հարցը մենք բազմաթիվ հաղորդումներ ունենք այստեղ, կարելի է մտնել նայել նույն մոդուսի ընդի հաղորդումները լրատվական ռադիոյի, նոր բան չի, որ ասում եմ, ես գոնե տարիների վեր եմ ասել, դա այն է, որ անկախության ճանաչման ճանապարհը սխալ ճանապարհ էր, դա ավելի դժվար ճանապարհ էր անկախությունը ճանաչել տալ, քան Հայաստանի հետ միավորումը, որտեւ անկախությունը ճանաչելու համար պետությունները պիտի անեն համապատասխան հայտարարություն, իսկ Հայաստանի հետ միավորումը իրենք առնվազն պիտի չանեն հայտարարություն, այսինքն տարբերություն կանել ավելի բարդ է, քան ընդհանրապես լուր մնալը։ Եթե Հայաստանը հիմնվելով տարբեր փաստաթղթերի վրա հայտարարում էր կամ չէր հայտարարում, մենք դեֆակտո եկել ենք դրան, Արցախը որպես Հայաստանի մաս պարզապես տեղական այդ ինքնակառավարման մարմինները բերում էր մարզային կարգավիճակի, ով պիտի դրա դեմը խոսար, որ մեկը դրա դեմը չէր խոսացել և չէր էլ խոսելու, և դա ավելի ճիշտ կլներ, որտեղ ցավոք սրտի դառը փորձը ցույց տվեց, որ բացի ավելորդ ծախսերից և տեղում կոռուպցիայի աճից, դա որևէ բանի չհանգեցեց, այսպես կոչված այդ անկախության թեզը, որտեղ որևէ մի երկիր, գոնե մեկ երկիր չունենք, որ ճանաչած լինի։ Մեծ հաշվով, պարոն Պապյան, կարծես թե այդ թեզին հավատացին միայն Երևանում ու Ստեփանակերտում, չկար ուրիշ որևէ մայրաքաղաք, ով Հայաստանն ու Արցախը իբրև առանձին պետություն էր դիտարկում։ Ոչ միայն չկար մայրաքաղաք, այլ օրինակ մարդու իրավունքների եվրոպական դատարանը իր օրինակ Չիրագովն ընդդեմ Հայաստանի դատական գործում հստակ նշում է, որ Հայաստանն է վերահսկում Ղարաբաղը, նաև բոլորը գիտեին, որ Հայաստանն է, այսինքն Հայաստանն է տալիս զինվոր, Հայաստանն է տալիս փող, Հայաստանն է բանակցում Արցախի անունից, նրանք ովքեր որ համատություն էին անում օրինակ Կոսովոյի հետ, Կոսովոյի եւ Ալբանիայի, մոռանում էին շատ մի կարևոր հանգամանք. Ալբանիան երբևէ չի վերահսկել Կոսովոն, Ալբանիան երբևէ զորակոչիկ չի ուղարկել Կոսովո, Ալբանիան երբևէ փող չի տվել Կոսովոյին, այնտեղ պարզապես էթնիկ ալբանացներն էին ապրում, ուրիշ բան, որ Կոսովոյի ալբանացներին աջակցում էին այլ ուժեր, ասենք մուսուլմանական երկրներին աջակցում իրենց շահից ելնելով, կամ որոշ արևմտյան երկրներ իրենց շահից ելնելով, իսկ շահավորները ռուսական ազդեցության թուլացումը թուլացնելով սերբական ազդեցությունը, այսինքն դա շեղվեց, հետո ձեռնատու էր դա Արցախի ղեկավարությանը, սկզբից իրանք էլ էին դեմ, բայց հետո հասկացան, որ չէ, սենց լավ է, լավ ձեռնատու է, այսինքն փողը գալիս է, աշվետություն չկա, եւ դա շարունակեցին։ Այստեղ էս ՀՀ անկախության հռչակագրի մեջ մի եւս կետ կա կարևոր, որի վրա չգիտես ինչու ուշադրություն չեն դարձում, դա այն է, որ ասում է, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, սա հենց իրավահաջորդության մասին է խոսում, որ մենք ասում ենք շարունակելով, զարգացնելով, զարգացնել ինքը նշանակում է ոչ միայն շարունակել, այլ դեռ շարունակելով միաշտանել, վերև տանել, պարզ ասում այդ հանրապետության ավանդույթները, հետևաբար ոմանք, որ ասում են, որ իրավահաջորդությունը ամրագրված չի, մենք մեզ չենք հայտարարել առաջին հանրապետության իրավահաջորդ, այլ սովետական Հայաստանի իրավահաջորդը, սխալ է երկու առումով։ Առաջինը, մենք դա հայտարարել ենք, ուրիշ բան, որ ես գտնում եմ, որ անհրաժեշտ է, որ ավելի հստակ, ինչպես Վրաստանն ու Ադրբեջանն արել, համապատասխան առանձին փաստաթղթով դա ևս ամրագրել, բայց այնուհանդերձ մենք արել ենք, մեկ,
Լուսնայ, որ մենք չենք կարող, եւ դրա մասին էլ ենք ասել կրկնենք, մենք չենք կարող ներ Սովետական Հայաստանի իրավահաջորդը, Սովետական Հայաստանը չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ, իրավահաջորդությունը տվյալ տարածքի վրա ստեղծված երկու միջազգային իրավունքի սուբյեկտներին կարող են վերաբերել, այսինքն հաջորդ սուբյեկտը իրեն նախորդող սուբյեկտի իրավահաջորդն է։ Մեր պարագայում մենք այս երկրի տարածքի վրա ունեցել ենք երկու միջազգային իրավունքի սուբյեկտ 1920 թվականի հունվարից մինչև 20 թվականի դեկտեմբերի 2-ը, հունվարի 15 դեկտեմբերի 2-ը, այսինքն այն հատվածը, որ մենք դեֆակտո ճանաչվել ենք որպես անկախ պետություն, իսկ օգոստոսի 10-ից 20 թվականի դե յուրե ենք նաև ճանաչել, ստորագրելով Սևրի պայմանագիրը մյուս երկրների հետ, հստակորեն մենք եղել ենք սուբյեկտ, եւ մեկ էլ արդեն 91 թվականից այս կողմ, դեկտեմբերից այս կողմ, երբ որ սկսեցին Հայաստանին ճանաչել եւ համապատասխան, հետեւաբար մենք նախորդող սուբյեկտի իրավահաջորդն ենք։ Շփոթության խնդիրներից մեկը առաջի կետում գրված հետեւյալն է, որ ասում են, հայկական ՍՍ-ն վերանվում է Հայաստանի Հանրապետություն, վերանվանվել դեռ չի նշանակում, որ այսինքն եթե մի բանը վերանվանվում է, ուրեմն դրա շարունակությունն է, պարզապես այս պիտակը այդպես էր գրած, հիմա պիտակը փոխեցին, դա էությունը չի, դա արտաքին վերնագրումն է ընդամենը։ Ես կուզեի մենք նորից վերադառնայինք այն կետին, կետին չէ, այն մտքին, որը որ պրեամբուլայում էր գրած, հա, Հայաստանի եւ Արցախի միասնական լինելու, որովհետեւ մեծ հաշվով այդ կետը ակտուալությունը չի կորցրել։ Ոնց է կարծում, աշխարհագրական այս պայմաններում, ես նկատի ունեմ, երբ Քարվաճառը, այսինքն երբ Հայաստանին, երբ Սյունիքին, Գեղարքունիքին եւ Արցախին միացնող տարածքները այլևս մեր վերահսկողության տակ չեն, արդյոք հնարավոր է վերականգնել եւ իրագործել հռչակագրում գրածը։ Այո, միջազգային հարաբերությունների մեջ գոյություն ունի երկու մակարդակի իրողություն, դեֆակտո իրողություն եւ դե յուրե իրողություն։ Երբ որ ես շատ բաների մասին խոսում եմ, երբեմն այսպես մեղադրանքի նման հնչում է, որ ասում են, այ ձեր ասացի նման ինչ միասնության մասին է խոսքը, կամ ինչ Հայաստանա պատկանելության մասին է խոսքը, երբ որ մենք, չգիտեմ, կորցել ենք Արցախի 75% եւ այլն։ Այդ կորցել ենք դեֆակտո, այսինքն գետնի վրա, իրողության վրա, որը շատ կարևոր է, բնական է, գուցե ամենակարևորն է, բայց միևնույն է, միջազգային հարաբերությունների մեջ քանի դեռ այդ փոփոխությունները դե յուրե, այսինքն փաստաթղթերով ամրագրված չէ, ուրեմն այն չկա իրականության մեջ, իրականությունը պետք է հիմքով, ինչպես դուք կարող եք մեկին փող տակ տունը առնեք ու գնաք ապրեք այդտեղ, բայց քանի դեռ դուք չեք ստացել այդ տարածքականության, քանի չի ձեր անունով, չի, այդ տունը ձերը չի, անկախ նրանից, որ դուք վճարել եք, անկախ նրանից, որ դուք փաստացի ապրում եք, ալիև ինչու է անընդհատ պնդում, որ եկեք խաղաղության պայմանագիր կնքենք, ստորագրենք դելիմիտացիա, դեմարկացիան ենք, այսինքն ինքը ուզում է ձևակերպի, ամրագրի այս պատերազմի հետևանքները։ Մեզ համար մենք խոսել ենք նորից, ասես հիմա ծեռնատու չէ դա, եւ պետք չի շտապել, երկր պատերազմներից հետո տարիներ է անցնում, երբեմն տասնամյակներ է անցնում, մինչեւ քննիրը լուծվում է ամրագրելով։ Մեզ համար ամենաակնառուն հավանաբար ռուս-ճապոնական, այո, որ առ այսօր դելիմիտացիա չի տեղի ունեցել, առ այսօր չկա խաղաղության պայմաններ եւ տարածքային պահանջներ ունեն միմյանց հանդեպ, տեղի ունեցել զինադադարի կնքում, այդ զինադադարը այդպես շարունակվում է, եւ միջազգային մեջ բազմաթիվ նման դեպքեր կան, այսինքն իրավիճակի փոփոխությունը դեռևս անպայմանորեն չի բերում փաստաթղթերի փոփոխության։ Մեկ ուրիշ հայտնի դեպքի մասին խոսենք, հայտնի Մյունխենի պայմանագիրը, երբ որ Չեխոսլովակիան ըստ էության Սուդետ ավել, ճիշտ, Չեխոսլովակիան մի մասը հանձնվեց գերմանացներին, որը 38 թվականի ստորագրումից հետո 45 թվականին փաստացի չկար, որտեղ Գերմանիան պարտվել էր, Երրորդ Ռայխը, Չեխոսլովակիան ազատագրվել էր կամ վերաօկուպացվել էր բոլշևիկ, իրողությունն ուրիշ է, այսինքն գետնի վրա իրականության մեջ չկար Մյունխենի պայմանագիրը, դրա համար էլ դրա մասին մոռացել էին, հետո հիշեցին եւ 73 թվականին Չեխոսլովակիան եւ Գերմանիան ստորագրեցին փաստաթուղթ, որով չեղարկեցին Մյունխենի պայմանագիրը, այսինքն սա եւս ցույց է տալիս, հիմա որ
իրողություններ, իրականություն ուրիշ է, փաստաթղթերն ուրիշ է, եթե դա անկարևոր լիներ, վստահեցնում եմ ձեզ, որևէ մեկը չէր ստորագրի և չէր չեղարկի, բայց լավ են հասկանում, որ միջազգային յամքի տեսակետից, քանի դեռ այդ փաստաթուղթը չի զրոացվել, nullification է կոչվում, դա կա, անկախ գետնի վրա ինչ է տեղ ունենում, դրա համար մեզ համար կարևոր է, անկախ այս ամբողջ իրողությունից գետնի վրա ինչ է, կա երկու փաստաթուղթ, և ամենակարևորը դա ազգերի լիգայի և Փարիզի վիաժողովը, որտեղ միասնաբար այդ որոշումը կացվել, այսինքն Փարիզի վիաժողովը ստեղծում է հանձնաժողով ազգերի լիգայի խորհրդի 4 անդամների մասնակցությամբ, որ ստեղ ինչ-որ որոշում են կայացնում, այստեղ էլ շատ, որտեղ սես հարցնել են անդադ մարդկա, ասում է, ազգերի լիգան չի որոշել և այլն բան, եղբայրներ որոշել է, պարզապես այդ որոշման իրականացումը դրվել է Ուլսնի իրականացման ժամկետից հետո 100 օրվա ընթացքում, միջազգային իրավունքների մեջ շատ է լինում այդպիսի բաներ, որ պայմանավորվում են, բայց գրում ենք, որ սա կսկսի գործել, երբ որ այսինչ բանը այսպես կլինի, հիմա այդպես է, այսինքն որոշումը կա, և բանն էլ կա, այսինքն իրավարար վճիռն էլ կա, պարզապես այդ 100 օրը չի անցել, որպիսի սա կյանքի կոչվեր, անցել այն ժամանակ 10 օր և 90, ասածս որն է, ես միշտ ասում եմ, որ այս փաստաթղթերը և մյուս բոլորը շատ-շատ կարևոր են, և պետք չի առհամարել, մենք ցավոք սովտի այս 44 օրյա պատերազմը դրա դառը հետևանքները քաշեցինք, այն առումով, որ մեզ համար կարևոր չէր, որտեղ մենք գտնում ենք, մենք հաղթել ենք մեկ, մենք գտնում ենք, որ մենք ճիշտ ենք և արդար, դա մեր հողն է, մեր չգիտեմ, պատմական հողն է, մեր իրավական հողն է, և անտեսեցինք, և Ադրբեջանին հաջողվեց աշխարհին ներկայացնել, որ ինքը պարզապես ազատագրում է, դեօկուպացիայի ենթարկում իր օղերը, և հիմա այնքան են լկտիացել, որ այսօր արդեն խոսում են Գյոգչայի մասին, Զանգեզուրի մասին։ Պարոն Պապյան, դուք եկաք արդեն մեր օրեր, մենք գնանք ընդմիջման ու կշարունակենք քննարկել մեր օրերի տեղի ունեցածը, նորից լուրեր են լրատվական ռադիոյի եթերում, մի քանի րոպեից կվերադառնանք, Modus Vivendi-ն եք դուք լսում։ Շարունակում ենք Modus Vivendi հաղորդաշարը, պարոն Պապյան, Lynn Tracy-ին, Միացյալ Նահանգների դեսպան, գրական հայերենով ասած, կարծես թե իշմար է տալի, գրապարով ասած, և ասում է, որ Արցախի հարցը չի լուծվել, որովհետև դեռ ստատուսի խնդիր կա, որը որ պիտի քննարկվի, ես մեր պաշտոնյաների կողմից որևէ արձագանք չեմ տեսնում, նախ ինչ նկատի ունի տիկին դեսպանը և ձեր կարծիքով ինչի չկա արձագանք մեր կողմից։ Կարծում եմ տիկին դեսպանը նկատի ունի այն, ինչ որ հստակ ասում է, որ խնդիրը լուծված չէ, շատ պարզ պատճառով, Միսկի խումբը ունեցել է եռանախագահներ, որի մեջ է եղել և Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, բոլոր կողմերը, ներառյալ Ադրբեջանը և Հայաստանը, պայմանավորվածություններ են ձեռք բերել, թե կուզև ընթացիկ, օրինակ ուժի չկիրառում, ուժի սպառնալիքի չկիրառում, ինչ-որ տարածքների դիմաց կարգավիճակ և այլն, հիմա չի կարող հենց այնտեղ ասենք Ալիևը վեր կենա, ասի որ չգիտեք ինչ է, քանի որ ես խախտելով իմ պարտավորությունները ուժ եմ կիրառել և դրա հետևանքով գետնի վրա փոխել եմ իրավիճակը, այս եկանք են նախորդ հարցին, ուրեմն իրավականորեն էլ վիճակը փոխվում, այ հենց այս իրավականի դեյուրը և դեֆակտոյի հակասությունն է, որ տիկին դեսպանը ասում է, ասենք դեֆակտո վիճակը այո փոխված է, բայց դե յուրը փոխված չէ, պարտավորություններն ուժի մեջ են և դա պիտի արվի, բնականաբար այստեղ կա նաև քաղաքական շահ, Միացյալ Նահանգները չի կարող ընդունել, որ իր նման երկրին պարզապես այսպես կացովտան և տարածաշրջանից դուրս նետեն, թե կուզև այս գործընթացից, եթե ուրիշ բան չէ, սա պրեստիժի հարց է, ամերիկացիք մի բառն face saving, ասենք երեսը փրկելու խնդիրա, այսինքն հին տերմինաբանությամբ ասա փապախը գետնով տվին, հիմա փապախը չկա։ Պապյան, տիկին դեսպանը Արցակուրտը Հայաստանում է անցկացնում, պետքա ծիծաղալու ստացվեց իհարկե, ես
մենք ոչ մեկի դեմ ոչ մի բան չունենք, բայց դրանից հետո միանգամից նաև Ռուսաստանի դեսպանը որոշեց Հայաստանում անցկացնի Արցախը։ Դա հետաքրքիր զուգադիպություն էր, որ երկու գերտերության դեսպաններ միաժամանակ որոշեցին այդպես։ Միաժամանակ չէ, հաջորդ թիվ էլի իրարից հաջորդող։ Սա ինչ որ անդադար ինչ որ ազդակներ են գալի այդ կողմից, թե հասարակությանը երևի, թե կամ իշխանությանը, կամ և հասարակությանը, և իշխանությանը։ Դուք հակառակ արձագանք տեսնում եք, այսինքն այդ մեսիջին պատասխանող կա այս կողմից։ Այ հայաստանյան կողմից։ Ցավոք սրտի հայաստանյան կողմը, անգամ երբ որ այդ ուղերձները, մեսիջները լինում են պրոհայկական, անգամ դա չի սարքում դրոշակ և դա չի թափարում։ Ի վերջո դիվանագիտությունը մեծ մասամբ, չասեմ ամբողջովին, դա խոսքի արվեստն է, խոսքի, ձևակերպումների, կիսատոների, այդ լուսանկարների, երբ որ տիկին դեսպանը, ասենք, նկարվում է Սասունցի Դավիթի արձանի մոտ, երբ դա, ասենք, հանրային ասնում այդ նկարը, այդ բանը, և Վարդան Մամիկոնյանի, ում դեմ է կրվել Վարդան Մամիկոնյանը, մեր հարևան, պարսիկների դեմ և այլն, այսինքն, այս ամբողջ մեջ բաներ կա, կիսատոներով է, բան, եթե ասենք դիվանագետը ամեն ինչ բաս տեքստով ասի, արդեն ինքը դիվանագետ չի, ասմա կնոջ և դիվանագետի նույնության ու տարբերության մասին այդ հայտնի պատմությունը կա։ Հիմա իհարկե պատահական չի, ես չեմ հիշում, որ որևէ դեսպան իր պաշտոնավարության ժամանակ Արցախ վերցնի և նման պտույտ անի և այլն։ Ես ճանաչում եմ դեսպանների, որոնք պաշտոնավարությունից հետո վերադարձել են Հայաստան և անգամ Արցախ են գնացել, բայց արդեն իրանք պաշտոնյա չեն, որտև մարդու համար հետաքրքիր է, չէ՞, մի քանի տարի աշխատել է, լսել է Արցախ, զբաղվել է այդ հարցով, այո, այդ ինչ է, այն ժամանակ չի գնացել, որտև դա այլ ձևով կմեկնաբանի, մինչև մասնավոր անց։ Հիմա պաշտոնավարության ընթացքում սա շատ կարա, բնական է, ռուսներն էլ կրկնեցին, ուղղակի ռուսների մոտ մի քիչ այն Ստանիսլավսկիներ, չի ասում, «Ի վերյու»։ Ստեմտակ չես հավատում, որ իսկապես սրտաբուխ ինչ-որ մի կա, զգացվում, որ այն չի, ինչ-որ մի բան այն չի։ Ընդհանրապես փափուկ ուժիկի արման հարցում ռուսները շատ են զիջում ամերիկացներին, ամերիկացների մոտ դա արդեն վարպետությանը հասած, ռուսները միշտ ապավիններ են և ապավիններ են կոշտ ուժին, բանակին իրանք մինչև հիմա էլ են ասում, որ չկա այդ հարցը, բայց որի պատճառով իրանք բավականին կորցնում են, որտև 21-րդ դարում փոխվել է, անկալումները փոխվել է, առաջվա նման չի։ Փափուկ ուժը ավելի ուժեղ է, քան պինդ ուժը։ Չեմ կասի ավելի ուժեղ է, թե քեր, բայց շատ կարևոր է այդ հայտնի պատմությունը կա, չէ՞, որ քամին ու արևը վիճում են, թե ինչպես անեն, որ անցորդը վերարկուն հանի, քամին ուժը կիրառում սկսում է փչել, մարդը մրսում է և ավելի է կոճկվում և վերարկուն քաշում վրան, իսկ հետո գալիս է արևը, ճառագայթնետում և մարդը ինքնակամ շոգում է և հանում, այդ այդ փափուկ ուժի և կոշտ ուժի հենց պայքարի խնդիրն է։ Ամերիկացները այդ փորձը կիրառել են փափուկ ուժի, ես կարծում եմ Վետնամից հետո Վետնամ իրենց համար դա սեղավ, դրանից հետո իրենք հասկացան, որ շատ խնդիրներ, օրինակի համար կարելի է, օրինակ հայտնի Հելսինկի եզրափակիչ ակտը և այդ գործընթաց, իրանք ինչ արեցին, իրանք սովետին քանդեցին փափուկ ուժով, իրենք երեք այսպես կոչված զամբյուղ ստեղծեցին և երրորդ զամբյուղի մեջ դրեցին մարդու իրավունքների հարց և այդ փափուկ ուժի տարբեր դրսևորումներ, խղճի ազատություն, մարդու իրավունքների հարգում, խոսքի ազատություն և այլն։ Սովետը շանտեղ չդրեց այդ երրորդ զամբյուղը, որտեղ կարևորը այնտեղ զորքեր, զենքեր, ինչ-որ թվեր, առաստաղներ, տանկեր և այլն բան, բայց մենք տեսանք, որ հենց փափուկ ուժով էր, որ սովետի նման երկիրը քանդվեց։ Պարոն Պապյան, մեզ երկու րոպե է մնացել, բայց այս կարևոր հարցին պիտի խնդրեմ ամփոփիչ փորձենք երկու րոպեում հանրադառնանք։ Ի վերջո մենք այդ ազդակները չենք ընկալում, պատասխանելու ձևը չգիտենք, թե չենք ուզում պատասխանել։ Կարծում եմ ալչատ երկրորդն է, ձևը չգիտենք, որովհետև նման ակնարկին դու պիտի ինչ-որ մի հատ ստեղծագործական ակնարկ գտնես և պատասխանես, դա ասենք ձևն էլ, այսինքն հաճախ չգիտես էլի, ինչ ձևով պիտի արվի և այլն։ Օրինակ
բանը, ես իմ դեսպանին կհանգավորեի, որ ինքը գնար Վաշինգտոն քաղաքում գտնվող Ուդրո Ուիլսոնի տան Բաքում նկարվեր հենց այն ցուցանակի վրա, բան, ու ես էդի հաջորդ օրը կդնեի Տիկին Թրեսի լուսանկարի կողմին, ես էլ իրանց իմ ակնարկը բանկանեի, Ուիլսոնով կպատասխանեի, այսինքն այդ ձև բաներ ա պետք, բայց դրա համար որոշակի փորձ ա պետք. Ես հավատացնում եմ ձեզ, ես 7000 ժամանակ որ 20 տարեկանից ես գործի մեջ եմ, այնքան սխալներ եմ արել, այնքան բաներ ա իրավիճակներ եղել, որ չեմ կարողացել օգտագործել, հետո հետին թվով մտածել եմ, ասել եմ, որ կարելի էր այսպես անել, բայց եթե դու փորձը ձեռք ես բերում եւ արդեն հետո արագ ես կողմնորոշվում, չէ, ցավոք սրտի այսօր ես չեմ տեսնում այն մարդկանց, ովքեր ի վիճակի են դիվանագիտական արվեստի մեջ գործ, սա արվեստ է, դիվանագիտությունը դա արվեստ է, դա խոսքի արվեստ է, որը պահանջում է շատ արագ կողմնորոշվելու ընդունակություն եւ հսկայական կուտակված գիտելիք, բազմազան գիտելիք է պահանջում պահի տակ ճիշտ կողմնորոշվելու եւ պահի տակ 2020 թվականի նոյեմբեր 9-ի այդ տխրահռչակ հայտարարության կետերի մի զգալի մասը լավ բանակցելու պարագային կարելի էր հանգիստ փոխել, եթե ուրիշ բան չէ, օրինակի համար, երբ որ տարածքներ հանձնելու վերաբերյալ կետերը ունեին ժամկետներ, վերջնաժամկետներ, գոնե գերիների արծով կարելի էր վերջնաժամկետ տնել, ի վերջո դա կարելի էր անել, այսինքն բաներ կա, որ ակնհայտորեն որ դա փորձու գիտելիքի պակաս է, ես թուրքերի հետ բանակցել եմ Սևծովյան տնտեսական համագործության շրջանակներում, մցրել եմ ինչ որ կետեր պետքա, հետո երբ որ բոլորը ստորագրով եկել են, հասել այնց, որ ես պիսով միջանկյալ նայել եմ, այդ կետերը չի եղել մեջը, հետո ասեմ, բայց ես ուր ա մեր բանակցած կետերը, ասեմ, վայ կներեք, սխալմամբ նախավերջի տարբերակն էինք տպել եւ ոչ թե վերջինը, վերջի տարբերակը, ես ես պարզ հասարակ մի բան եմ ասում, որ եթե դու չունես այդ փորձը, որ պիտի մի հատ կարդաս, հասկանաս քեզ, որտեւ դա էլ ա արվում, դա պարզ խափեություն ա, բայց դա էլ ա արվում, ես կստորագրեի այդ փաստաթուղթը, հետո էլ ես չէի կարող ապացուցեի, որ գիտեք մենք այլ բանակցել եք եւ ինչ որ այլ եզրահանգման եք եկել, դրա համար փորձի ու գիտելիքի արկայությունը միշտ է պետք։ Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեզ հատկացված եթերաժամանակը ավարտվեց, Մոդուս Վիվենդին էիք դուք լսում Արա Պապյանի հեղինակային հաղորդաշարը, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, այսօր այսքանը։